Բարև ձեզ համար երկու հարգելի լրագրողներ։ Սովորաբար ես միշտ բրիֆինգներից առաջ ներածական խոսք եմ ասում, բայց այս անգամ նման տրամադրություն չունեմ, ուղղակի երկու բառ, ինչպես ուղղակի երկու բառ։ Բնականաբար օրվա քննարկող հիմնական երկու թեմաները պարոն Սամվել Կարապետյանին առնչվող խնդիրներն են և այսօր Թուրքիայի հետ կապված հարցերը։ Վստահ եմ, դուք հարցերը կտաք։ Իմ պատասխաններին հարմար հարցերը բնականաբար։ Բայց կապված Սամվել Կարապետյանի մասին։ Իմաստուն խոսք կա. մեծ մարդիկ չարիք չեն բերում։ Մեծ մարդիկ բարիք են ստեղծում, բարիք են բերում, իսկ չարիք բերում են ոչնչությունները։ Սամվել Կարապետյանի գործը, կյանքը բոլորիդ աչքի առաջ է, միայն ստեղծել, միայն բարիք և Հայաստանում, և Արցախում, և ընդհանրապես իր միջազգային հեղինակությամբ, և այն աջակցությունը, որ նա բերել է ոչ միայն հսկայական ներդրումներով տարբեր ոլորտներում, այլև պարզ հասարակ մարդկանց համար կատարած աշխատանքը վկայությունն է իր մեծության։ Դուք ինքներդ որոշեք ոչնչությունը ով է և ոչնչությունները ովքեր են։ Մի բան էլ ձեզ ասեմ, այս վերջին շրջանի քայլերը այս մարդու, ՆՓ-ին նկատի ունեմ, շատ են հիշեցնում մեր հարևան երկրի նախկին նախագահի Սաակաշվիլու քայլերը։ Նա էլ իր վախճանը գտավ վրացական եկեղեցու դեմ պայքար սկսելով։ Եվ վրաց ժողովուրդը շատ կտրուկ, շատ միասնաբար հակադարձեց դրան։ Նա էլ երկար տարիներ ասում էր, բա գիտեք, այսպիսի մի միլիարդատեր կա, մեծահարուստ կա, որը հսկայական գործ է անում Վրաստանում, հսկայական ներդրումներ է անում, և արդեն իր իշխանության վերջին տարիներին սկսեց այդ մարդու հանդեպ հալածանք, փորձել ձերբակալել և այլը, և այլը։ Նմանությունները և զարգացումները, կարծում եմ, շատ համընկնում են և վախճանն էլ, կարծում եմ, այդպես է լինելու։ Եվ երեկ մի հետաքրքիր գրառում կար, որ Ադրբեջանը 2021 թվականի հունիսի 18-ին միջազգային հետախուզում է հայտարարում Սամվել Կարապետյանի հանդեպ, և 4 տարի հետո նույն օրը Հայաստանի իշխանությունները կալանավորում են Սամվել Կարապետյանին։ Ես վստահեցնում եմ ձեզ, Սամվել Կարապետյանը ուժեղ կամային մարդ է, և այս հերթական ապօրինությունը այս իշխանությունը չի մարսելու։ Եվ երբ սկսում եմ խոսել, չեմ կարողանում կանգ առնել, ընդհատեք ինձ։ Երբ մի քանի օր առաջ այդ մարդը ՆՓ-ն ասում էր, որ չենք հանդուրժի որևէ սպառնալիք Հայաստանի Հանրապետության հանդեպ, Հայաստանի հեղինակության վիրավորում, ինքը, կարծում եմ, նկատի ուներ հենց ինքը իրեն, որովհետև որևէ մեկը չի կարող Սամվել Կարապետյանի խոսքը ի պաշտպանություն եկեղեցու համարել սպառնալիք Հայաստանի Հանրապետությանը կամ վիրավորանք մեր երկրին։ Եվ ամենատիպական այստեղ այն է, որ սրանք արդեն սկսել են խոսել մենք Հայաստանի Հանրապետությունը։ Արարատ Միրզոյանն էր, կարծեմ, ասել վերջերս. «Դուք Հայաստանի Հանրապետությունը չեք։ Դուք Հայաստանի Հանրապետության ամենա, ինչ ասեմ, ամենա-ամենան եք։ Հայաստանի Հանրապետությունը դուք չեք ու չեք լինելու»։ Եվ այս առումով մի բան էլ, այն վախերը, որ կա այս իշխանության թիվ մեկի մեջ, գիտեք, այսպես ձևակերպեմ։ Աղքատությունը Նիկոլ Փաշինյանի ոսկորների մեջ է։ Նա երբեք չի կշտանալու։ Վախը նրա կակուղ փափուկ հյուսվածքների մեջ է, որը երբեք չի անցնելու։ Այդ վախը հաղթահարելու համար նա փորձելու է ցանկացած քայլի դիմել։ Երրորդը սուտն է, կեղծիքն է, որ նա ցանկացած բան կարող է 180 աստիճան շրջել եւ ամեն օր ասել տարբեր բաներ։ Այսքանը իբրև փոքրիկ նախաբան, խնդրեմ ձեր հարցերը։ Հա, եւ Հայկական մի բան էլ ասեմ, երեկվա խոսքից էլ մի բան ասեմ, որ հաջողության պատմությունը որակում 2022 թվականի Պրագայի իր հայտարարությունը Արցախը Ադրբեջանի կազմում ճանաչելը։ Հայ ժողովուրդը հազարամյակներով, հարյուր հազարներով ապրել է իր բնօրրանում, այդ բնօրրանից հայ մարդկանց այսօրվա էթնիկ զտումը, Արցախի հոգևոր մշակութային ժառանգության ոչնչացումը այս բանը համարում է հաջողության պատմություն։ Իր համար, իրենց համար հաջողության պատմությունը իրենց այսօրվա կյանքն է, ոստիկանական հազարավոր մարդկանցով շրջապատված լինելը, 20-25 մեքենայով շրջելը, դաչաներում, Սևանում խրախճանքներ կազմակերպելը եւ փորձել սա ներկայացնել իրենց իբրև Հայաստանի Հանրապետություն։ Կրկնում եմ, իրենք Հայաստանի Հանրապետության հետ որևէ ազգակցական, նույնիսկ հեռավոր կապ չունեն։ Շնորհակալ եմ։ Հարցեր։ Հայկական երկրորդ հեռուստաընկերություն։ Պարոն Վարդանյան, երկու օր առաջ Իշխան Սաղաթելյանը Սամվել Կարապետյանի հետ կապված այդ իրադարձությունների ֆոնին ասաց, որ տարբեր քննարկումներ են գնում, նաև գործողությունների անցնելու հետ կապված։ Կարող եք որոշակի փակագծեր բացել, ինչի մասին է խոսքը, ում մասին է, ում հետ են քննարկումները, երբ կլինեն գործողություններ, թե ոչ։ Տեսեք, այսպես ձևակերպեմ։ Սամվել Կարապետյանը կալանավորված է, նրան տեղափոխել են Արմավիր քրեակատարողական հիմնարկ, գիտեք որտեղ է գտնվում։ Ենթադրում եմ, որ Արմավիր են տեղափոխել, որ հանկարծ մարդ չհավաքվի, միտինգներ, ցույցեր չլինեն, թեև այդ բանը ասում է, մենք ժողովրդավարական երկիր ենք եւ յուրաքանչյուր ոք ունի կարծիք այդ արտահայտելու, հանրահավաքներ կազմակերպելու իրավունք։ Արդեն իսկ փաստաբանական խումբը աշխատում է, դուք վստահ եմ տեղյակ եք, որ նաև ամենավատ սահմանափակումներն են արել, նույնիսկ պատգամավորները իրավունք չունեն այցելելու Սամվել Կարապետյանին, միայն փաստաբանները եւ մերձավոր ազգականները։ Փաստաբանական խումբը այսօր աշխատում է, ես վստահ եմ, որ եթե արդեն չեն արել, կներկայացնեն միջնորդագիր վերաքննիչ դատարան։ Փաստաբանական խումբը, ես վստահ եմ, կհամալրվի եւ իսկապես հայ եւ պրոֆեսիոնալ եւ ոչ միայն, ենթադրում եմ, փաստաբաններ կզբաղվեն գործով, իսկ ձեր նշած խնդիրները այս օրերի ընթացքում բնականաբար կլինեն քննարկումների մեջ եւ շատ բան կախված է նաեւ իհարկե պարոն Կարապետյանի հետագա մոտեցումներից, հետագա կարծիքներից։ Այնպես որ ես նկարագրեցի, թե ինչպես ավարտվեց Սաակաշվիլու իշխանությունը, ենթադրում եմ, վստահ եմ գրեթե եւ ասացի, որ Սամվել Կարապետյանը ուժեղ, կամային եւ հայ մարդ է եւ որևէ նման հիստերիկ քայլերով զսպել հնարավոր չի լինելու։ Այսքանը։ Ֆակտոր։ Ինչպես։ Շատ ուրախ եմ, Մանյա ջան։ Իշխանությունը պնդում է, որ Սամվել Կարապետյանի հայտարարությունը քաղաքական գործընթացներից դուրս ինչ-որ գործողության կոչ է։ Դուք անձամբ ինչպես եք գնահատում գործարարի հայտարարության մեջ հնչած հետևյալ ձևակերպումը, որ եթե քաղաքական գործիչները չկարողանան, իրենք իրենց ձևով կմասնակցեն։ Եւ մեկ հարց էլ, դուք 2018 թվականին միակ պատգամավորն էիք, որ դեմ գնացիք ձեր քաղաքական ուժին եւ Նիկոլ Փաշինյանի վարչապետի թեկնածությանը կողմ ձայն չտվեցիք, բայց երկու օր առաջ, երբ որ իմպիչմենտի գործընթաց էր արդեն սկսվել եւ Ազգային ժողովում հանդիպում ունեցաք Արթուն ենք շարժման հետ, դուք չստորագրեցիք իմպիչմենտի այդ հայտարարության տակ, սա ինչպես է մեկնաբանում։ Սիրով երկու շատ իրարից շատ մոտ հարցեր։ Սամվել Կարապետյանի հայտարարությունը բնականաբար վերաբերում էր եկեղեցուն աջակցելուն, եկեղեցուն պաշտպանելուն, եւ միայն հիվանդ մարդը դրա տակ կտեսնի իշխանության բռնի զավթման կոչ, ինչպես որակել են քննիչները եւ դատարանը։ Որևէ անձ, որը կանգնած է հայ եկեղեցու կողքին եւ այն ստորությունը, որ սրանք անում են հայ առաքելական եկեղեցու հանդեպ, բնականաբար սրանց կողմից ընդունվելու է սվիններով, իսկ հայ եկեղեցու հանդեպ սրանց արշավանքը բնականաբար հասարակությունը պառակտելու, հասարակություն հիմքերը, հոգևոր հիմքերը նաև խարխլելու եւ ադրբեջանա-թուրքական նախապայմանները կատարելու հետևանք են։ Ես քիչ առաջ գալիս էի, լսում էի, ներեցեք, Իրեն ձևով մասնակցությունը ինքը ինչպես է մինչև հիմա պաշտպանել հայ առաքելական եկեղեցուն։ Ինչպես է պաշտպանել։ Իբրև հայ մարդ, դուք այսօր ինչ կարծիքի եք այս եկեղեցու դեմ արշավանքի մասին։ Նույնը ես, նույնը առավել եւս Սամվել Կարապետյանը։ Եվ ես գալիս լսում էի, որ սահմանադրությունը, սահմանադրական կարգը եւ այլը, եւ այլը։ Հարգելի լրագրողներ, սահմանադրությունը այնքան, որ սրանք են ոտնատակ արել։ Հիմա տեսեք, հայ-թուրքական հարաբերություններ։ Կա 2010 թվականի սահմանադրական դատարանի որոշումը հայ-թուրքական հարաբերությունների հանդեպ վերաբերյալ։ Հենց վերցրեք, նորից կարդացեք եւ տեսեք այսօրվա իր կամ քիչ հետո ներկայությունը կամ դրանից առաջ ներկայությունը Թուրքիայի ղեկավարի առաջ։ Սահմանադրության, սահմանադրական դատարանի որոշման բացահայտ ոտնահարում։ Հիմա սրանք խոսում են սահմանադրությունից, աբսուրդ է, չէ՞։ Գալով իմպիչմենտին։ Հարգելի լրագրողներ, դուք իմ մոտեցումը հստակ գիտեք, մեր խմբակցության մոտեցումը գիտեք, մեր ստորագրությունները տեսել եք։ Արթուն ենք շարժման հետ հանդիպում մի քիչ շատ մեծ եք ասում։ Գիտեք, ես այդ թեման փակել եմ նաև այդ տղայի այցելության ընթացքում։ Գիտեք, էլի իմաստուն խոսք կա, չէ՞։ Հանգուցյալի մասին կամ լավը կամ ոչինչ։ Նույնը կարելի է ասել մահամերձի մասին։ Եթե իհարկե առաջիկա օրերին, ես այսօր մի բան տեսա, վերնագիր, չգիտեմ, գուցե վերնագիրը չէր արտահայտում, որ Հովիկ Աղազարյանը, նախկին ԿՊ-ական, ասում է, մենք կմիանանք Պատիվ ունեմին, եթե փոխվարչապետերի պաշտոնները մեզ տան, ինչ որ մի բան կարդացի, հետաքրքիր փաստորեն քննարկումներ են գնում պաշտոնների բաժանման մասին։ Ինձ համար այդ թեման ավարտված է, այդ թեման, կրկնում եմ, խմբակցությունը ասել է, ստորագրությունները դրված են, եթե կլինի պրոցես, իրական պրոցես, որ մենք տեղյակ կլինենք, ստորագրությունները դրված են։ Հաջորդ հարցը։ Իհարկե 28 ստորագրություն դուք չեք տեսել։ Դուք տեսել եք 6 ստորագրություն եւ տեսել եք 28 ստորագրություն։ Ազատություն։ Ազատություն գոչեցի։ Թուրքիա կատարած